Կենսաչափական համակարգի ներդրումը պետություն մասնավոր գործընկերության ծրագրով եղել է 2025 թվականի մեր առաջնահերթություններից մեկը։ Պիտի նշեմ, որ 7 ոլորտային աշխատանքային խմբեր են աշխատում տարբեր ուղղությունների մասով, սկսած դիզայնից մինչև անվտանգային տարբեր հարցեր, եւ ես ուրախությամբ պիտի փաստեմ, որ մենք անվտանգային հատկապես բաղադրիչի տեսանկյունից ունենք ներգրաված փորձագետներ, որոնք այս պայծրությամբ աշխատում են անձը հաստատող փաստաթղթերի անվտանգային նոր ստանդարտի մշակման ուղղությամբ, եւ մենք ունենալու ենք այնպիսի փաստաթուղթ, բիոմետրիկ այնպիսի փաստաթղթեր, որոնք համահունչ կլինեն արդեն Եվրոպական Միության նույնիսկ 2027 թվականի դիրեկտիվի խմբագրությանը ստանդարտային առումով։ Նշեմ, որ նախատեսում ենք տարածքային 22 գրասենյակների հիմնում, երկուսը կլինեն առևտրային հիմնական մեծ կետերում, մոլերում, որը նաև մշակութային փոփոխություն կբերի հանրային ծառայությունների մատուցման տեսանկյունից։ Հարգելի գործընկերներ, միգրացիոն ոլորտի տեսանկյունից կարևոր է նաև բնակչության պետական ռեգիստրի ամբողջական արդիականացման ծրագիրը, եւ մենք փակելու ենք անverջ մեր քաղաքացիներին տարբեր տեղեկանքներով ծանրաբեռնելու պրակտիկան։ Մեր քաղաքացին է լինելու տվյալի հիմնական տնօրինողը, եւ նա կարող է նույնիսկ հայտ ներկայացնել բնակչության պետական ռեգիստրում իր տվյալի փոփոխության վերաբերյալ, եւ մենք արդեն կկարողանանք այդ փոփոխություններն իրականացնել։ Անդրադառնալով հաշվառման քննական ծառայություններին, բնականաբար սա այն ոլորտներից է, որը որ հիմնովին փոփոխությունների կարիք ունի, եւ մենք ընթացիկ տարվա կտրվածքով հասցրել ենք մի քանի կարևոր փոփոխություններ այստեղ ունենալ։ Նախ հանրապետական մակարդակով թվային վարորդական վկայականներ արդեն ունենք եւ նաեւ հաշվառման վկայագրեր, եւ այլևս պարեկային ծառայությունը վարչարարություն չի իրականացնում ֆիզիկապես այս վկայագրերը չունենալու համար։ Սա կարծում եմ բավական դրական մոտեցում է եղել մեր դիրքերից եւ ստացել ենք բավական դրական արձագանքներ նաեւ մեր քաղաքացիներից, որովհետեւ հավելյալ բոլոր վարչարարական կոմպոնենտները փորձում ենք փուլ-փուլ դուրս բերել։ Հաշվառման քննական ստորաբաժանումների մասով կարևոր է նաև այն, որ ներդրել ենք հիբրիդային հերթագրման նոր ձևաչափը, որը թույլ է տվել կանխատեսելիության մակարդակում ունենալ հերթագրում եւ հերթի հիման վրա բնականաբար անցնել արդեն սպասարկումը։ Տարվա առումով նորարարական նվաճում ենք ունեցել, ամբողջովին օնլայն պլատֆորմում հնարավոր է իրականացնել տրանսպորտային միջոցների առուվաճառքը, եւ ես նաև այստեղ դրական եմ համարում այն, որ ծրագիրն արժանացել է տարվա նորարարական ծրագիր մրցանակին, եւ մենք շարունակելու ենք այս տեսանկյունից թվայնացման մեր աշխատանքները։ Քաղաքացիների, քանի որ ահազանգերի մասին նաև պիտի խոսեմ, որովհետև այս տարի նաև այդ տեսանկյունից է կարևոր եղել, փետրվարի 15-ից, այսինքն այս ասուլիսին հաջորդող օրերի ընթացքում գործարկելու ենք Ներքին գործերի նախարարության նոր օպերատիվ կառավարման կենտրոնը, 112 գրասենյակը, որը կմիավորի ոստիկանության եւ փրկարար ծառայության արձագանքը արդեն նախարարության դիրքերից։ Բնականաբար այն տեսլականը ունենք, որ արդեն 2027 թվականին այստեղ կմիավորվեն նաև շտապ օգնության կանչեր։ Այսինքն մեր քաղաքացին կունենա մեկ զանգ, մեկ ահազանգ, սկզբունքով ծառայությունների մատուցում եւ բնավ կարիք չի լինի հասկանալու տվյալ իրավիճակում արդյոք կարիք կա 3 ծառայությունների միաժամանակյա ներկայության, թե օրինակ միայն ոստիկանական ծառայությունն արդեն իսկ բավարար է այս տեսանկյունից։ Անդրադառնալով համակարգի մարդկային ռեսուրսների կառավարմանը եւ այս տեսանկյունից բարեփոխմանը, հարգելի գործընկերներ, ձեզանից շատերը ներկա են եղել նաեւ իմ նախորդ տարվա ասուլիսին եւ շենքային պայմանների ընտրությունը պատահական չէ։ Անցած անգամ մենք հանդիպել ենք պարեկային ծառայությունը, որովհետեւ շենքը նոր էր, թե իր գաղափարաբանական առումով եւ թե նաեւ բուն տեխնիկական առումով, եւ այսօր հանդիպել ենք արդեն ներքին գործերի նախարարության կրթահամալիրում, որը կրկին տարվա կտրվածքով եղել է մեր ձեռքբերումներից մեկը, ձևավորվել է քաղաքացիական կառավարմամբ ներքին գործերի նախարարության համակարգի կրթահամալիրը, որը ապահովելու է ոլորտի կադրերի կրթությունը։ Եւ բնականաբար այստեղ կարեւոր է նշել, որ սա պարզապես հերթական կրթահամալիրի ձևավորումը չէ որպես այդպիսին, որովհետեւ մենք վաղուց հեռու ենք այն մտքից, որ կրթությունը պետք է լինի որպես լավ ավանդույթի շարունակություն, հետեւապես այս կրթահամալիրում այլևս բավական նոր մեթոդներով են պատրաստվում թե ոստիկանները եւ թե նաեւ փրկարար ծառայողները եւ նաեւ այլ քաղաքացիական անձինք, եւ մենք հետեւողականորեն յուրաքանչյուր տարվա կտրվածքով շարունակելու ենք զարգացնել մեր կարողությունները։ Ոստիկանության 4 հենասյունային ուղղություններին թույլ տվեք անդրադառնալ, բնականաբար տարվա կտրվածքով մեր նպատակակետերից մեկը եղել է վերջին 4-րդ հենասյան ձևավորումը եւ նոյեմբերի 1-ին գործարկվել է ոստիկանության գվարդիան, որը հանրային անվտանգության ապահովման տեսանկյունից նոր երաշխավոր է հանդես եկել որպես այդպիսին։ Ունեցել ենք ուժային միջոցների գործադրման ստանդարտի ներդնում Հայաստանի Հանրապետությունում եւ մեր ծառայողները ամբողջովին անցել են այս ստանդարտով նոր վերապատրաստում, բնականաբար վերապատրաստումները լինելու են շարունակական։ Եվ ուրախությամբ նաև պիտի փաստեմ, որ գվարդիան դուրս է եկել բացառապես հավաքների սպասարկման ռեժիմից եւ ամենօրյա ռեժիմով նաև մասնակցում է հասարակական կարգի եւ անվտանգության ապահովման գործառույթի սպասարկմանը, բացահայտելով նաև մեծ խումբ հանցագործություններ։ Այսպիսով մենք արձանագրում ենք, որ կառավարման լիարժեք նոր մոդել ունենք ոստիկանական համակարգում եւ մեր խնդիրն է լինելու 2026-ին կենտրոնանալ այս ամբողջ պոտենցիալի առավելագույնս օգտագործման վրա։ Հարգելի գործընկերներ, անդրադառնալով ոստիկանության արդյունքային ցուցանիշներին, բնականաբար այստեղ չեմ հավակնի ներկայացնելու ամբողջ վիճակագրական պատկերը, որովհետև վստահ եմ նաև կլինեն հարցադրումներ, եթե լինեն ավելի մանրամասն կանդրադառնամ, բայց կարևոր եմ համարում մատնանշել մի քանի արդյունքային ցուցանիշներ, որոնք անձամբ ինձ համար որպես ներքին գործերի նախարար չափազանց կարևոր են։ Նախ առաջին կարևոր արձանագրումս, որ ուզում եմ անել։ 2025 թվականին 2024 թվականի համեմատությամբ կատարված եւ դրանցով նախաձեռնված քրեական վարույթների նվազում ունենք Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն 2025 թվականին հանցագործությունների թիվը նվազել է 3.2%-ով։ Սա շատ կարևոր արձանագրում է, որը վկայում է Հայաստանի Հանրապետությունում ներքին անվտանգության մակարդակի մասին եւ նաեւ հատկապես ներքին գործերի բնագավառում մեր կայացրած որոշումների արդյունավետության մասին եւ դրանց ուղիղ ազդեցության մասին պրակտիկայում։ Նշեմ, որ այս տարի մենք վիճակագրական առումով մեթոդաբանական փոփոխություններ ենք ունեցել։ Ինչ նկատի ունեմ ասելով մեթոդաբանական փոփոխություն։ Նախորդ տարիներին մենք, օրինակ, 2023 թվականի վիճակագրական ընդհանուր դասիչում հավաքագրում էինք նաև, օրինակ, 90-ականների, 2000-ականներից եկող հաղորդումները եւ կոնկրետ 2023 թվականին հաշվարկում էինք ոչ թե հենց 2023-ին կատարված հանցագործությունները, այլ այն քարտերը, որոնք նախորդ տարիներից կարող էին հաստատվել եւ փոխանցվել զուտ գրանցվելով 2023-ի, այսպես ասեմ, ընդհանուր հովանու ներքո։ Այս տարվա վիճակագրությամբ մենք ռեալ պատկերն ենք դուրս բերել հանցավորության եւ նկատում ենք, որ կրկին ռեալ համադրություններով 2024 թվականի համեմատությամբ 2025 թվականին կատարված հանցագործությունները նվազել են 3.2%-ով։ Եվ նաև պիտի փաստեմ, որ այստեղ մեծ աշխատանք ենք տարել դատախազության մեր գործընկերների հետ, գլխավոր դատախազի հետ նաև իմ ունեցած քննարկումները թույլ են տվել դուրս բերել մեթոդաբանական այս նոր մոտեցումը հանրապետական կտրվածքով։ Բնականաբար մենք շարունակելու ենք մեթոդաբանության կատարելագործման աշխատանքները, որովհետև քրեադատավարական առումով տարբեր նյուանսներ ունենք, վարույթների անջատում, վարույթների միավորում եւ այստեղ ավելի ճշգրտման կարիք ունենք մեր տարբեր ցուցիչներ եւ այս տարվա կտրվածքով շարունակելու ենք այս տեսանկյունից աշխատանքը։ Եվ նաև կարևոր եմ համարում այն հանգամանքը, որ այս մեթոդաբանության որդեգրումը պատահականության արդյունք չէ, այսինքն նախարարության համակարգում մենք ձևավորել ենք նոր վիճակագրական եւ հետազոտական կենտրոն, ով պատասխանատու է լինելու հանրապետական կտրվածքով այլևս հանցավորության ընդհանուր պատկերի համար եւ նաեւ տարբեր ուղղություններով անելու է հստակ վերլուծություններ եւ նաեւ ուղղորդելու է քաղաքականություն մշակողներին այս կամ այն որոշումները կայացնել։